Անոթների պատերին խոլեստերինի կուտակումների առաջացումը հանգեցնում է աթերոսկլերոզի առաջացման։ Անոթների խցանումը սարսափելի է բոլորի և յուրաքանչյուրի համար։ Խոլեստերինի կուտակումները առաջանում են ոչ ճիշտ սննդի, նստակյաց կենսակերպի, գենետիկ նախատրամադրվածության պատճառով։ Ուստի պետք է ակտիվ կենսակերպ վարել։ Ահա անոթների մաքրման հրաշալի միջոց։ Բաղադրիչները. 1 գրամ զմուրս կամ ռուսերեն միրրի, 1 գրամ կնդրուկ լադանա, 1 գրամ ալոե, 1 գրամ ասաֆեդիտա։ Պատրաստման եղանակը. խառնիր բոլոր բաղադրիչները և տեղավորիր խորը էմալապատ կամ մետաղական կաթսայի մեջ։ Ավելացրու 6 բաժակ ջուր և դիր ջրային գոլորշու վրա։ Երբ ջուրը եռա, վերցրու կաթսան և թող միջոցը թրմվի 10 րոպե։ Քամիր միջոցը և լցրու ապակե տարայի մեջ։ 4 օր ամեն առավոտ քաղցած վիճակում այս միջոցից 200 գրամ խմիր։ Հետո խորհուրդ է տրվում միջոցն ընդունել ևս 2 անգամ 1 օր ընդմիջումով։ Օրգանիզմի մաքրումը տեղի է ունենում բնական ճանապարհով, ուստի առաջին 2 օրերին կարող է ստամոքսի խանգարում գրանցվել։ Այս կուրսը 6 ամիսը 1 անգամից հաճախ մի կրկնեք։ Միջոցը հակացուցված է քրոնիկ դիսբակտերիոզով, մարսողական խանգարումների ծանր ձևերով, կոլիտներով, միզաքարային և լեղապարկի քարերի հիվանդություններով տառապողներին։